իմաստուն մարդկանց դաշինք է, մտահոգ մարդկանց դաշինք է, մտավորական, զանգացած մարդկանց մի ամբողջ թիմ է, համախումբ է։ Իջևանում կոնգրեսը ԺԿ դաշինքի անդամներին ներկայացնելուց հետո պատգամավորի թեկնածու ՀԱԿ փոխնախագահ Արամ Մանուկյանն անցավ դաշինքի առաջարկած խաղաղության ծրագրի ներկայացմանը։ Թեկնածուի խոսքով ծրագրի միջոցով Հայաստանն ու Արցախը կկարողանան դիմակայել մարտահրավերներին եւ ուժեղ լինել։ Եվ մենք կոնգրես ՀԺԿ դաշինքը, որով մենք հիմա ներկայանում ենք ձեզ, ասում ենք. Հարգելի իշխանություններ, գրիչը ձեր ձեռքին է, թուղթը ձեր ձեռքին է, առաջարկը ձեր սեղանի վրա դրված է։ Եվ մենք, ելնելով իրավիճակից, ելնելով ռեգիոնում ընթացող պրոցեսներից, ելնելով այն բանից, որ Ռուսաստանի դերը այս հարցի լուծման հետ կապված դարձել է բավականաչափ կարևոր, եւ եթե հզոր երկրները իշխա Հայաստանի առաջարկում են այդ ծրագրի լուծումը, մենք իշխանություններին ասում ենք, գնացեք այդ ճանապարով, երկրում խաղաղություն հաստատելու ճանապարով։ Լևոն Զուրաբյանը հայտարարեց, որ այս խորհրդարանական ընտրությունները ճակատագրական են լինելու Հայաստանի համար եւ կարեւոր է, որ քաղաքացիները ընտրությանը մասնակցեն հենց այդ գիտակցումով։ Աշխարհում ընդհանրապես, երբ որ տեղի են ունենում նման ընտրություններ, ամեն ընտրություն ունենում է այդ ընտրության բնորոշ ամենակարևոր բովանդակությունը, այսինքն մի կարևոր հարց այդ ընտրություններով լուծվում է։ ՀԺԿ առաջնորդ Ստեփան Դեմիրճյանը խորհուրդ տվեց ընտրել գրագետ, բանիմաց, պետական մտածելակերպ ունեցող մարդկանց, քանի որ խորհրդարանում հենց այդպիսի մարդիկ են պետք։ Խաղաղության ծրագրի մասին էլ խոսելով Ստեփան Դեմիրճյանը նշեց, որ ապրելով վտանգավոր պայմաններում ու կրակոցների տակ, ամենաշատը սահմանամերձ մարզի բնակիչներն են զգում խաղաղություն հաստատելու անհրաժեշտությունը։ Թեկնածուն անդրադարձավ նաև ծրագրային մեկ այլ դրույթի։ Խաղաղության ծրագրի իրականացման հետ միասին մենք պետք է իրականացնենք մեր երկրում արդարության հաստատման ծրագրի։ Արդարության ծրագրի նշանակում է ապահովել բոլորի հավասարությունը օրենքի առաջ, վերացնել անպատժելիությունը։ Կարևորելով խորհրդարանական ընտրությունները, Արամ Մանուկյանը նախորդորեց անպայման մասնակցել ընտրությանը, ապա կոչարեց ձայն տալ կոնգրես ՀԺԿ դաշինքին, քանի որ ձայն տալով իրենց ձայն կտան խաղաղությանը։ Քանի որ մենք երկիրը սիրում ենք, մենք պատասխանատու ենք սրա համար, մենք ասում ենք ժողովուրդ, ձեզ մենք խոստում չենք տալիս, չենք սիրաշահում, ոչ ձեր աշխատավարձի մասին ենք խոսում, ոչ թոշակների մասին, ասում ենք եկեք այն վտանգը, որ դեմներս կանգնածա, դրա առաջ առնենք։ Ժողովուրդ, իսկապես ձեր դերը կարևոր է, շատ կարևոր է։ Գնացեք ընտրության, գնացեք ձեր խղճի գործը արեք, այդ 5 րոպեն գնացեք ձեր այդ նշանը դրեք։ Կոնգրես ՀԺԿ դաշինքի անդամները եղան նաև Նոյեմբերյանում, Բագրատաշենում, Այրումում եւ Դիլիջանում։ Լիանա Ներսիսյան, Նաիրա Խաչիկյան, ժամը լրատվական։